գերմանական EVZ հիմնադրամի Meet-up փոքր դրամաշնորհային ծրագրի շրջանակներում կանայք հանուն զարգացման հասարակական կազմակերպության շահառու երիտասարդական ակտիվ խմբի անդամների համար կազմակերպվեց պատմական անցյալի և խաղաղության երիտասարդական ֆորում նախաձեռնությունը։ Այն նպատակ ուներ պատմական իրադարձությունների մասին հիշողությունների միջոցով ևս մեկ անգամ արժևորել խաղաղության, բռնություններից ու պատերազմներից զերծ աշխարհում ապրելու կարևորությունը, քանզի աշխարհում օրեցօր մոլեգնող պատերազմների, ահաբեկչությունների ու ցեղասպանությունների ֆոնին խիստ անհրաժեշտ են խաղաղության և մարդասիրական գաղափարների տարածումը խրախուսող ծրագրերն ու միջոցառումները։ Ֆորումի շրջանակներում մասնակից 25 երիտասարդների համար կազմակերպվեց քայլարշավ և պատմական էքսկուրս դեպի Գյումրիի Մայր Հայաստանու շահամալիր նվիրված հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակին։ Էքսկուրսավար Արամ Խաչատրյանը երիտասարդներին ներկայացրեց երկրորդ համաշխարհային պատերազմի առանցքային դրվագները, Հայաստանի ունեցած մասնակցությունը պատերազմին, ինչպես նաև անդրադարձավ ու շահամալիրի կառուցման պատմությանը։ Հազար 1939 թվականի սեպտեմբերի 1-ին սկիզբ առած երկրորդ համաշխարհային պատերազմը խոշորագույն էր մարդկության պատմության մեջ։ 6 տարի տևած պատերազմը ամենասփռվածն էր համաշխարհային պատմության ընթացքում, որում ներքաշված էին աշխարհի բոլոր մեծ դերությունները, ավելի քան 100 միլիոն մարդ աշխարհի 30 երկրներից ուղղակիորեն մասնակցում էին այդ պատերազմին։ Հայրենական մեծ պատերազմը հիրավի մեծ դժբախտությունների պատճառ է հանդիսացել ամբողջ աշխարհի մարդկության համար, որից անմասն չի մնացել նաև փոքրիկ Հայաստանը։ Մասնավորապես Հայաստանի երկրորդ քաղաքը Գյումրին իր բաժին պատմությունն ունի այդ մեծ թատերաբեմում և շատ հիշողություններ, հուշարձաններ կան, որոնք առ այսօր պահպանվել են քաղաքում, հիշեցնելով պատերազմի բերած արհավիրքներն ու մարդկային կորուստները։ Երիտասարդների համար կազմակերպված պատմական էքսկուրսի հաջորդ կանգառը Գյումրիում գտնվող գերմանացի ռազմագերիների գերեզմանն էր։ Այսօր շատ քչերն են տեղյակ, որ Գյումրիում այն պահպանվել և վերականգնվել է։ Գերմանացի ռազմագերիների գերեզմանատունը յուրահատուկ խորհրդանիշ է այն բանի, որ անկախ երկրից ու ազգությունից նրանք բոլորը դաժան պատերազմի զոհեր են։ Պատերազմը չարիք է ամբողջ մարդկության համար։ Երիտասարդներն այնուհետև իրենց քայլարշավը շարունակեցին Գյումրի քաղաքի այն փողոցներով, որտեղ տեղի են ունեցել պատմական իրադարձություններ և որտեղ նկարահանվել են հայկական վավերագրական ու գեղարվեստական հանրահայտ կինոնկարներ, նվիրված համաշխարհային երկրորդ պատերազմին։ Ռազմագերիներին անցրել են փողոցերով, բնակիչները մոտեցել են, հաց են տվել և այլ մտեշներ։ Եվ կա դեպքեր, որ պատմեն, որ ռազմագերիները ինչ-որ նվերներ են սարքել այդ իրենց հաստվողների համար և այդ նվերները տվել են։ Նույնիսկ դեպքեր եղել, որ տան կարասին վերանորոգել են, հա, ինչ-որ բաները օգնել են, սեղան, մեղան և այլ։ Պատմական անցյալի և խաղաղության երիտասարդական ֆորումը հնարավորություն տվեց երիտասարդներին ևս մեկ անգամ վերհիշել պատմությունը, հարգանքի տուրք մատուցել բոլոր ժամանակների պատերազմում ընկածներին։ Ինչի որոշեցինք և նպատակը որտեղ։ Բոլորը գիտեք, որ մեզ համար հատկապես խաղաղությունը շատ մեծ արժեք է։ Եղել է մեծ արժեք, ինչպես Արամը էքսկուրս արեց, որոշ բաներ մտքեր կան նաև ցեղասպանության մասին, հայրենական պատերազմի մասին, և բնականաբար մենք բոլորս այսօր, դուք բոլորը երիտասարդ եք և այսօր հասկանում եք ավելի քան հասկանում եք խաղաղության կարևորությունը։ Մենք որոշեցինք պատմական անցյալի մասին խոսել այսօր, որպեսզի մենք կարողանանք այն սերունդը, այն հասարակությունը, որը չի հիշում պատմությունը, կարող է պատմական սխալները ևս կրկնել։ Դրա համար մենք որոշեցինք, որ մենք ծանոթանանք մեր պատմությանը։ Ես ինքս ծնվել մեծացել եմ Գյումրիում, բայց առաջին անգամ իմացա, որ մեր մոտ կա գերմանացի ռազմագերիների գերեզման կա։ Իմացել էի, որ գիտեի, որ ռազմագերիները այստեղ եղել են մեր քաղաքում, բայց որ կա նաև իրաց գերեզմանը, ես առաջին անգամ տեսա։ Եվ դա նաև արժեքավոր է մեզ համար, որ նախ մենք իմացանք այդ պատմությունը, կարողացանք այցելել և մեր
հարկանկի դուրսը մատուցել, հարկանկի դուրսը մատուցեցինք նաև հայրենական պատերազմի զոհերի հիշատակին։ Եվ այս հիշողությունները ինձ թվում է մեր անցյալի հիշողությունները, պատմական հիշողությունները, այն ինչ որ մենք ունենք խաղաղության մասին, մենք դիտարնանք թերակրողը և փորձենք ամեն ինչ անել, որպեսզի կարողանանք իրական խաղաղություն ստեղծել աշխարհում։ Այսօր ավելի քան երբևէ այդ խաղաղությունը պետք է աշխարհի բոլոր անդամներում։ Մենք տեսնում ենք, թե ամեն օր մեր լրատվամիջոցները ցույց են տալիս, որ բացի այն, որ մեր երկիրը, մեր հայրենիքն է կանգնած այդ դժվարությունների առաջ, այդ խնդիրների առաջ, նաև ամբողջ աշխարհում են աշխարհի գրեթե բոլոր անդամներում կան նմանատիպ խնդիրներ։ Միջոցառման ընթացքում մասնակիցները հնարավորություն ունեցան նաև դիտելու Գյումրիի Շիրակ հեռուստաընկերության և Գյումրիում Գերմանիայի Պատվոհյու Պատոսի նախաձեռնությամբ պատրաստված «Տիկնիկ Ամալիայի» համար կարճամետրաժ ֆիլմը, որը նույնպես նվիրված է Գյումրիում պահվող ռազմագերիներին և հիմնված է իրական փաստերի և եղելությունների վրա։ Մասնակիցներին բաժանվեցին նաև տեղեկատվական թերթիկներ և ձեռագործ պայուսակներ, որոնք պատրաստվել էին Թորոս գյուղի երիտասարդական ակտիվ խմբի անդամների կողմից, առանձնահատուկ դարձնելով այս նախաձեռնությունը, քանի որ միաժամանակ անդրադառնում է մարդու իրավունքներին, պատմական անցյալին ու խթանում երիտասարդական ձեռներեցության հմտությունները։ Ֆորումի ավարտին երիտասարդները միմյանց հետ կիսվեցին օրվա տպավորություններով ու ստացած տեղեկատվությամբ, փոխանցեցին կարծիքներ ու կարևորեցին ստացած գիտելիքներն իրենց հասակակիցներին փոխանցելու անհրաժեշտությունը, այդ կերպ իրենց ներդրումը բերելով ավելի անվտանգ և խաղաղ աշխարհ կառուցելու գործում։